Առողջապահություն, ցավոտ եւ զգայուն թեմային անդրադառնալիս, նախ անհրաժեշտ է ճանաչել եւ սահմանել առողջություն եւ առողջապահական համակարգ եզրույթները։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության, առողջությունը ֆիզիկական, հոգեկան եւ սոցիալական լիարժեք բարեկեցության վիճակն է, այլ ոչ թե պարզապես հիվանդության կամ ֆիզիկական թերությունների բացակայությունը։ Առողջապահական համակարգը 2000 թվականին սահմանել է այդ եզրույթը կրկին նույն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ըստ իրենց սահմանման դա բոլոր այն գործողություններն են, որոնց առաջնային նպատակն է ապահովել, վերականգնել եւ խթանել առողջությունը բնակչության մեջ։ Առողջապահական համակարգում բացի պացիենտներից եւ իրենց ընտանիքներից եւ համայնքներից կարեւոր դեր ունեն նաեւ առողջապահության նախարարությունները, առողջապահական ծառայություններ կամ բժշկական ծառայություններ տրամադրող բոլոր անհատներն ու կազմակերպությունները, օրենսդրություն մշակողները եւ շատ այլ կազմակերպություններ եւ անհատներ։ Այդ համակարգում յուրաքանչյուր վերոնշված շահառուներից իր գործառույթներ են որոշակի կատարում, որոնք կարող են եւ անմիջապես չառնչվել պացիենտի հետ։ Բերեմ մի քանի օրինակ, կարող են լինել օրենսդրություն մշակողներ, տեղեկատվության կամ գործառույթների կառավարմամբ զբաղվող մարմիններ, առողջ ապրելակերպի խրախուսումը եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունը, հանդիսանալով հետխորհրդային ժառանգության գրող, ժառանգել է նաեւ Սեմաշկոյի մոդելի վրա ձևավորված առողջապահական համակարգը, որի առավելությունը կամ հատկանշական լինելը կանգնել նրանում, որ ԽՍՀՄ-ն առաջին պետությունն էր, որ կարողացավ ապահովել համընդհանուր առողջապահական ծածկույթ, այսպես կոչված universal health coverage, սակայն տվյալ համակարգը ուներ նաև մի շարք թերություններ, քանի որ այն հիմնկենտրոնացված էր եւ հիմնված էր քանակական եւ կառուցվածքային ցուցանիշների վրա, այլ կերպ ասած շեշտը դրվում էր ապահովելու մեծ թվով բուժ աշխատողներ եւ հիվանդանոցային մահճակալներ, իսկ բնակչության իրական կարիքները հաշվի չէին առնվում, դա հանգեցնում էր համակարգի թեր ֆունկցիոնալությանը։ Այլ կերպ ասած, ստեղծվում էին արհեստական աշխատատեղեր, որոնց միակ նպատակը բնակչության աշխատանքային զբաղվածության ապահովումն էր, սակայն խորհրդային կարգերի փլուզումից հետո, երբ անցում կատարվեց սոցիալիստական կարգերից դեպի կապիտալիստական բարքեր, տեղի ունեցավ համակարգի ապակենտրոնացում, որի դրական եւ բացասական հետևանքները մենք տեսնում ենք այսօր։ Դժվար է եւ պատասխանատու խոսել դրական փոփոխությունների մասին, ուստի կանադառնամ բացական հետևանքներին։ 1991 թվականից ի վեր ընդհանուր առողջապահական ծախսերը եւ պետական առողջապահական ծախսերը գնալով նվազում են, այսօր վերջին տարիներին դրանք կազմում են ՀՆԱ-ի 1.6-ից 1.7%-ը, միջդեր առողջապահության համաշխարհային կազմակերպությունը որպես ՇԵՄ խորհուրդ է տալիս եւ առաջարկում է ունենալ գոնե 5%, որպես թեր ֆինանսավորման հետևանք Հայաստանում քաղաքացու կողմից իր գրպանից կատարված վճարումները ընդհանուր առողջապահական ծախսերի 57.4%-ն են կազմում 2011 թվականի տվյալներով, միջդեռ նույն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը որպես ՇԵՄ սահմանում է 20%-ը։ Վերոնշված տխուր թվերը արդարացվում են Հայաստանի տնտեսական, սոցիալ-տնտեսական խնդիրներով եւ հիմնականում տվյալ լավ թվերը բնորոշ են բարձր կամ միջինից բարձր եկամուտներ ունեցող երկրներին։ Ինչպես նշում են առողջապահության ֆինանսավորման մի շարք միջազգային մասնագետներ, նման թվերի առկայությունը եւ երկրի կառավարությունների կողմից նման վերաբերմունքը նվկայում է, որ առողջությունը տվյալ երկրում կառավարության համար առաջնահերթություն կամ հանրային բարիք չի համարվում, եւ դրա երկրորդային հետևանքներին կարող ենք տեսնել բազմաթիվ ոլորտներում, եթե վերցնենք քաղաքացիական հասարակության ոլորտը, տեսնում ենք, որ առողջապահության խնդիրներով զբաղվող կազմակերպությունների թիվը շատ քիչ է Հայաստանում, եթե համեմատենք այլ ոլորտներ ներկայացնող ԿԿ-ների հետ։ Նաև
Սաղնային փուլում է դեռ գտնվում առողջ ապրելակերպի մշակույթի զարգացման գաղափարը, իսկ տարեկան բուժզննումների մշակույթը իսպառ բացակայում է։ Վերոնշյալ խնդիրների լուծման համար անհրաժեշտ է կատարել ֆիզիկական և մարդկային ռեսուրսների վերաբաշխում, համակարգի օպտիմալացում և ինչը պակաս կարևոր չէ օրենսդրության բարեփոխում և մշակում, սակայն տվյալ գործառույթներ իրականացնելու համար անհրաժեշտ է մեծ, նույնիսկ հսկայական քաղաքական կամք, և ինչպես ժամանակին նշել է մեր հայրենակից մեծարգո Ավետիս Տոնաբիձյանը, ով առողջապահական համակարգի որակի մոդելի ստեղծողն է, անհրաժեշտ է նաև սերը պացիենտի, սերը իր մասնագիտությամբ և սերը սեփական աստծո նկատմամբ։ Ավաղ Հայաստանի Հանրապետությունում արմատական փոփոխությունների նկարտումները դեռևս մնում են անժամկետ խոստումների և պոպուլիստական հայտարարությունների շրջանակներում։